Աշխատիտողներ, շարունակվում է մեր հաղորդումը ուղիղ եթերում եւ այս պահին սիրով ներկայացնում եմ Կարենին Գրիգորյան։ Կարեն, ինչ ենք լսելու քո կատարմամբ։ Ես ձեզ համար կկատարեմ Ալեքսեյ Հեքիմյանի «Բարի արագիլ» երգը։ Ծափողություններով ճանապարհում ենք հետ։ Bahtiyar agi, bu yusir
zari paraduka tari paro baragi որոշակի վերապահումներով Կարեն Ադամանդ է։ Շնորհավորում եմ Կարեն։